Hey yo, ես Շուշան եմ եւ այս վիդեոյում ձեզ կպատմեմ 10 bomb application-երի մասին, որոնք շատ քչերը գիտեն։ Բոլոր application-ները ծրագրերը, որոնցով կիսվելու եմ այս վիդեոյում, հիմնականում ֆոտոյի եւ վիդեոյի համար են։ Նրանք բոլոր անվճար են, բայց իհարկե application-ների մեջ կան առավելություններ, ինչ որ հնարավորություններ, որոնք վճարովի են, բայց այն ամենը, ինչ որ ես եմ ցույց տալու, անվճար է։ Ու մեկ էլ ամենավերջում լինելու է 11-րդ bonus application-ը, որը ընդհանրապես ուրիշ տեսակի application-ը, շատ լավն է։ Դրա համար անպայման նայեք միջով վերջ։ Սկսեցինք։ Առաջին application-ը կոչվում է PhotoFox, ինքը ֆոտոներ editանելու համար ծրագիր է։ Միանգամից ասեմ, այս ծրագրի առավելությունը որն է ֆոտո editing-ի համար, ինքը They ask you how you are, you just have to say that you're fine when you're not really fine. Միանգամից ասեմ, այս ծրագրի առավելությունը, երբ որ դուք բացում եք PhotoFox-ը, այստեղ կգրված new project։ Ամեն անգամ նոր նկար editանելուց դուք պետք է բացեք նոր project։ Ու այդ project-ները ձեր մոտ մնում են, այսինքն ցանկացած բան դուք կարող եք վերադառնալ եւ շարունակել ձեր մշակելը։ Շատ արագ ներկայացնեմ ինչ կա այս ծրագրի մեջ։ Այստեղ կան ֆիլտրեր, որոնք իրականում բավականին հետաքրքիր են ու տարբերվում են մնացած application-երի ստանդարտ ֆիլտրերից։ Բավականին ճաշակով են, նույնպես իմ ճաշակով։ Այստեղ կա adjust, որը ցանկացած իրան հարգող application ունենում է։ Այստեղով կարող եք մշակել լուսավորությունը, գույները, ստվերները, տաքությունը, white balance-ը եւ այլն։ Հաջորդ tool brush-ն է, որը իրական պատճառն է, թե իհեմ ես այս application-ը սիրում։ Այստեղ ունենք brush, երբ որ մտնում ենք, ընտրում ենք որևէ մի տեսակի վրցին, ընտրում ենք գույն եւ ավելացնում ենք contour մեզ վրա։ Ինքը շատ էսթետիկ տեսք է ստանում ու իմ դուրը շատ է գալիս, հատկապես է սենց գծավոր վրցինը։ Կան էֆեկտներ, գլիչեր, որոնք շատ ճաշակով են ու էսթետիկ տեսք ունեն նորից։ Ուրբան ինչ-որ բաներ, որ իմ դուրը չի գալիս։ Այստեղ կան էլի մի քանի հնարավորություններ, որոնք արդեն իսկ վճարովի են։ Դրանց մասին ես չեմ ուզում խոսել, բայց ամենա իմ սիրած մասը այս ծրագրի այդ վրցինով կոնտուրը ավելացնելն էր։ Անցնենք երկրորդ ծրագրին, երկրորդ ծրագիրը կոչվում է Pixel Loop։ Ոնց հասկանում նույն մարդիկ են ստեղծել ինչ-որ PhotoFox-ը ըստ լոգոյի։ Pixel Loop-ը, Pixel Loop-ը այն ծրագիրն է, որը ձեր նկարը դարձնում է շարժվող։ Հաստատ տեսած կլինեք ու հիմա ես ձեզ կասեմ, թե այդ ոնց են անում։ Այստեղ նույնպես պրոյեկտով է, ընտրում եք ֆոտո։ Այստեղ կա animate, ընտրում եք path, Path-ով նստում եք, թե որ ուղղությամբ ինքը պետք է գնա։ Իրանով դուք գծում եք այն մասերը, որոնք ուզում եք շարժվեն նկարի մեջ, ու գծում եք այն ուղղությամբ, որ ուղղությամբ որ ուզում եք շարժվեն։ Հիմա այստեղ կա poker play, երբ որ իրան սխում եք, տեսնում եք, որ շարժվում են այդ ուղղությամբ, բայց մեզ օրինակ պետք չի այս դեպքում շարժվեն այս շենքի այս մասերը, դրա համար նշում եմ anchor եւ anchor-ով ֆիքսում եմ այն մասերը, որոնք չեմ ցանկանում, որպեսզի շարժվեն։ Հետ են գնում, ունենք հիմա արդեն շարժող բան, բայց մի քանի այլ հնարավորություն էլ ցույց կտամ։ Այստեղ հենց իր մեջ կա շատ լավ ֆիլտրեր, որոնք ամպերի ֆիլտրերն են, ու շատ շատ լավն են։ Կան ամճաններ, որոնք լավն են, բայց իհարկե ամենալավերը վճարովի են։ Սենց կարող եք սարքել ինչ որ շարժվող ջուր, ամպեր, ինչ-որ մի կլոր բան, օրինակ ոնց որ ստեղը։ Տուտած։ Երրորդ ծրագիրը կոչվում է Video Leap, ինքը վիդեո մոնտաժելու ծրագիր է։ Ինչի եմ վիդեոյում խոսում այս ծրագրի մասին, որովհետև ինքը անվճար ծրագիր է ու իրանով հնարավոր է մոնտաժանել։ Շատ շատ երկար ժամանակ ման են գալիս iPhone-ի համար ինչ-որ այդպես ծրագիր, որ այդպես փողեր չի ուզում, կարաս գոնե կտրելուց բացի էլի ինչ-որ մի բան անես։ Ու այս այդ ծրագիրն է, ստեղ էլի նոր պրոյեկտով է, էլի նախորդ երկու ծրագրերի ստեղծողների կողմից է ստեղծված։ Ընտրում ենք նոր պրոյեկտ, ստեղծում ենք նոր պրոյեկտ, ընտրում ենք երկու հատ վիդեո։ Այստեղ կան բավականին շատ հնարավորություններ, ցանկացած վիդեո, որ ուղղակի ուզում եք մոնտաժել, կարող եք շատ հագիստ անել սրանով։ Վիդեոյի ձայնը հանել դրա տեղը ավելացնել երաժշտություն, ուղղակի ավելացնել երաժշտություն, վիդեոյի ձայնը թողել, վիդեոն հանել, ուրիշ վիդեո դնել տեղը, մի խոսքով, տենց թեթև մոնտաժի մեջ ինչ ձեր մտքին գալիս է, այդ ամենը կարող եք անել այս ծրագրով։ Հիմա մի երկու բան արագ ցույց տամ։ Նշում ենք վիդեոն, իրան կարող ենք այսպես կարճացնել, երկարացնել։ Այստեղ կան ֆիլտրեր, որոնք շատ լավն են։ Կա adjust, այն կարող եք գույները, լուսավորությունը փոփոխել։ Կա transform, եթե իրան ուզում եք մեծացնել, փոքրացնել, վրցնել։ Կա արագություն։ Այստեղ օրինակ audio սխմելու դեպքում, եթե սխմեք unlink, ինքը audio-ն դարձնում է առանձին դարոշկայով, ու դուք իրան կարող եք փոփոխել ինչպես ուզում եք, տանել ու ուզում եք։ Ու audio-ի վրա առանձին կարող եք աշխատել, այստեղ բաներ կա, այսպես դժի ես չեմ նայել ինչեր կա։ Կարող եք կտրել split-ով եւ այլն եւ այլն, ու ինքը export-ը անում ձեր ուզած պարամետրերով,
60 է PS-ով, 4K-ով, լավ որակով մի խոսքով, ինքը հասարակ ու թույն ծրագիրա մոնտաժի համար, ինքը պարս հասարակ թույն ծրագիրա մոնտաժի համար։ Անցնենք հաջորդին։ Հաջորդ ծրագիրը կոչվում է Unfold։ Unfold-ը հիմնականում Instagram Stories արկելու համար է։ Հիմա ցույց տամ արակ, էլի պրոյեկտով է։ Այստեղ երբ որ բացում եք նոր պրոյեկտ, կարող եք ավելացնել շատ, կարող եք անվերջ պլյուսեր սխմել, ավելացնել այսպես բաներ։ Այսինքն ինքը ստեղծում է այսպես տարբեր էջեր, որոնց վրա դուք սկսում եք արդեն գործել։ Օրինակ, այստեղ ես սխում եմ պլյուս, նշում եմ ինչ-որ ֆոտո, ավելացնում եմ տեքստ, ինչ-որ մի բանի մասին, sticker, որոնք բավականին լավն են։ Ինչպես նաև կարող եմ փոխել ֆոնի գույնը։ Անցնում եմ իմ հաջորդ սթորին, որը փոստելու եմ։ Այստեղ կարող եմ մի քանի ֆոտոներ ավելացնել, այստեղ կարող եմ ֆոտո ավելացնել, ներքև ինչ-որ մի բան գրել երկար։ Ինքը ասած հավես ծրագիր է Instagram Story-ներ սիրողների համար։ Անցնենք 5-րդ ծրագիրին։ 5-րդ ծրագիրը կոչվում է Word Swag։ Ինչքան էլ ես չեմ սիրում swag word-ը, բայց այս ծրագիրը բավականին լավն է։ Այս ծրագիրը հատուկ ֆոտոների վրա ինչ-որ մի տեքստ գրելու համար է։ Նույն որտենց նայում ենք, այդ այդքան էլ տենց ես իմիջ թույն ծրագիր չի թվում, բայց հավատացեք, եթե այդ ֆոնտերը, այդ տեքստերը այդքան թույն չլինեն, ես դրա մասին չէի խոսա վիդեոյում։ Այստեղ շատերը հիմնականում վճարովի են, բայց անվճարների մեջ այնքան լավերը կան, որ ես կարիք չեմ տեսնում վճարելու այս ծրագրի համար։ Իրանց վրա որ սխում եք, այստեղ կա 1, 2, 3, 4, 5 տարբեր ձևերով այդ նույն շրիֆտով գրվում է։ Կամ կարող եք զարգացնել ու ինքը ձեր տեղը պատահական կտրի ինչ-որ մի բան։ Կարող եք փոխել գույները տեքստի կամ օրինակ սարքել այսպես պուտիկավոր ինչ-որ բան գունավոր, բայց որ գնաք այսպես միջև վերջած գույների վերջում, կա այսպես միքս գույների, որը շատ թույն է, իրենց վրա սխում եք, ինքը էլի տեղերը փոխում է, շատ լավն է գույները կմեռնան ասիլով։ Ես այս ծրագիրը չեմ օգտագործում։ Ու կարող եք սխմել invert, այսինքն ձեր ֆոտոն կլինի այս տեքստի տակ։ Այս ծրագրի միակ մինուսը այն է, որ եթե իրան չես առնում, ինքը ներքևը գրում է իր լոգոն։ Բայց այդ շատ հեշտ է լուծել, ուղղակի Insta size-ով փոքրացնում եք նկարը, որ կողքերից սպիտակներ լինի, ներքևը տեղ եք թողում ու ինքը word swag-ը գրում է այդ սպիտակ տարածության մեջ, հետո դուք նկարը սիրում կտրում եք այդ սպիտակները ու word swag-ը գրածը վերանում են։ Վեցերորդ ծրագիրը կոչվում է R4V։ Այս ծրագրով դուք կարող եք ստանալ բագույն կոլաժներ։ Ավելացնում ենք ֆոտո, սեղմում ենք պլյուսի վրա, ստեղ կան սթիքերներ, միանց այնց մեծ սթիքեր լենդա, աշխարի բոլոր սթիքերները կան, ստեղ որ սեղմեք սթիքեր լենդի վրա, բերում է բոլոր սթիքերները, ընտրում եք անվճար, անվճարների միջից ընտրում եք ձեր ամենահավանածը, ու ավելացնում եք նկարի վրա, հետո բեքգրաունդը, այ բեքգրաունդը իմ ամենասիրած մասն է, որովհետև ինքը ունի այսպես ֆոներ, խնդրում եմ նայեք ստեղ։ Էսթետիզմը ուղղակի կաթում է այս նկարից։ Ոխ, ինչ լավն է։ Ես ապշած եմ ինքս ինձանից, բայց ինչ լավ բաներ եմ ձեզ խորհուրդ տալիս։ Այստեղ կա lenses, ինքը մի քանի տեսակի ֆիլտրեր է, կա text, որ կարող եք ավելացնել text, կա draw, կարող եք նկարել, կամ էլի ավելացնել այլ ֆոտոներ։ 7-րդ application-ը կոչվում է VideoStar։ VideoStar-ը մոնտաժի ծրագիր է, բայց շատ պրոֆեսիոնալ level-ի։ Այսինքն ցանկացած բան ինչ ձեր մտքով անցնում է, ցանկացած բան դուք կարող եք ստանալ VideoStar։ Ես ցավոք շատ լավ VideoStar-ին չեմ տիրապետում, որ հիմա ցույց տամ, ու մի քանի բան էլ ցույց տալն էլ այդքան բան չի փոխի առանձնապես, դրա համար այստեղով հենց հիմա գնում եմ մի հատ վիդեո, որը ստեղծված է VideoStar-ով, ու այս աղջիկը ուղղակի հրաշքներ է գործում, ինքը ընդամենը հեռախոսի application-ն է, ու ինքը ասած բաներ անում դրանով։ Էլ կանաչ պատ, էլ ֆոն փոխել, էլ ամեն ինչ։ Այն որ անկեղծ նայում եմ այս վիդեոն, մտածում եմ ոնց կարելի է հեռախոսով սենց թույն վիդեո ստանալ, որ ձեռը կառնում ոնց կարելի։ Գնայք ձեռս ընկավ։ Հեյո։ Շատ հումորով աղջիկ դուրս եկան։ Ինչևէ, չնայած որ ես ձեզ ցույց չեմ տալիս, թե ինչպես մոնտաժել VideoStar-ով, բայց ուղղակի չէի կարող ես վիդեոյի մեջ չներառել VideoStar-ը։ Ուղղակի կարող եք մի քանի tutorial-ներ նայեք YouTube-ով, Google-ով ու փորձեք ինչ-որ մի թույն բան սարքել, եթե ձեզ հետաքրքրում է խորացված մոնտաժը։ Այսօր մեր 8-րդ ծրագիրը կոչվում է TikTok։
Այս լավի մասին համատաբար շատ ավելի մարդ գիտի, քան մնացածների, բայց շատերը չգիտեն, թե ոնց է աշխատում TikTok-ը։ Ստեղ կտեսնեք իմ TikTok-յան վիդեոներից մի քանիսը, ու շատ մարդիկ մտածում են, որ TikTok-ում կա արդեն պատրաստի template, որտեղով դուք կարողանում եք վիդեոն մոնտաժել, ավելիշտ դուք չեք մոնտաժում, TikTok-ը անմատ է ձեր տեղը, եկամ տես բան չկա, TikTok-ը սարքելը բավականին ժամանակատար է ու դժվար է, բայց ինքը շատ հավես է, երբ որ սովորում եք դանել, կան շատ բոն բաներ, որոնք կարող եք անել TikTok-ով, բայց եթե ես հիմա դրա մասին խոսամ, վիդեոն կդառնա 1 ժամանակ վիդեո։ Ես թե կուզենաք TikTok-ի tutorial-ներ նկարեմ ու մանրամասն խոսամ TikTok-ի մասին, ինչա ոնց է աշխատում, կոմենտներում անպայման գրեք եւ ես կնկարեմ վիդեո։ Ինձ ընդհանրը պետք է իմանալ, որ ձեզ դա հետաքրքրում է։ 9-րդ ծրագիրը կոչվում է Focus։ Եվ իմ ամենա favorite application-ը, բայց ինքը չի աշխատում բոլոր հեռախոսների վրա, եթե ձեր հեռախոսը ունի portrait ռեժիմ, ուրեմն ձեր հեռախոսի վրա կաշխատի։ Մտնում ենք Focus, կամ ենք ընտրել նկար, կամ հենց տեղում նկարել Focus-ով։ Ու ինչ անում ֆոկուսը։ Պորտրետը այդ երբ որ հետևի օբյեկտները անֆոկուս են։ Բայց պորտրետը ունի ինչ-որ միջափի անֆոկուսություն, իսկ ֆոկուսը ունի անֆոկուսություն։ Իրանք ավակ մինչև 1.4 դիաֆրագմա բացել։ Այսինքն մի հատ նայեք տարբերությունը պորտրետի, թե ոնց է ինքը հետև անֆոկուսանում ու ոնց կարող եք ստանալ անֆոկուս այս ծրագրի միջոցով։ Բացի այդ դուք կարող եք ընտրել, թե ֆոկուսը որտեղում լինի, հետևում լինի, թե ձեր դեմքի վրա լինի, թե ձեր ձերքի վրա լինի, սեղմելով որևէ օբյեկտի վրա, դուք ֆոկուսը տեղափոխում եք դեպի այնտեղ, մնացածը դառնում է անֆոկուս։ Այստեղ կան իրականում բավականին շատ հնարավորություններ, բայց մի հատ էլ բոմբ բան, որ ես հայտնաբերել եմ, ոչ բոլորը կհասկանան, այն մարդիկ, ովքեր տեխնիկապես տեղյակ են ու գիտեն, թե ինչ է աշխատում անամորֆիկ, կարող են ուրախանալ իմ հետ միասին, որովհետև այս ծրագրով դուք կարող եք հետևի բեքգրաունդը դարձնել անամորֆիկ։ Անամորֆիկը այդ վերջը շատ օգտագործվում է Հոլիվուդյան ֆիլմերում, ընդհանրապես շատ ֆիլմերում ու մյուզիկ վիդեոներում։ Այդ երբ որ հետևի ֆոնը, ոնց բացատրեմ։ Եկեք ես ձեզ ցույց տամ երկու օրինակ, մեկը անամորֆիկ է, մեկը ոչ։ Այդ հետևի ֆոկուսային միջակը ասենց ընդհանուր ավելի ձգված է օվալային ձևով։ Ասեք այս այս 3D բանը դառնում։ Ու կարող եք ավելացնել լուսավորություն, օրինակ ես կարող եմ դնել soft box-ին վրա ու ընտրել, թե որ մասից է ինքը լուսավորելու ինձ։ Ու մի հատ էլ այս ծրագիրը առավելություն ունի, եթե դուք portrait ռեժիմով նկարում եք ու մի քիչ արդեն մթնած է լինում, ինքը շատ վատ է նկարում, ֆոկուսը լավ չի բռնում, իսկ հենց անմիջապես այս ծրագրով նկարելու դեպքում որակը շատ ավելի բարձր է լինում ու ավելի մթոջ ժամանակ էլի լավ ֆոտո է ստացվում։ Հասանք 10-րդ վերջին application-ին, չհաշված բոնուսը։ 10-րդ application-ը կոչվում է Polar. Այս այն հիմնական ծրագրերից է, որով ես edit եմ անում ու չգիտեմ ինչի համար է, ոչ մեկ չգիտի իր մասին։ Ինքը ունի բոլոր հնարավորությունները իր մեջ։ Կլիկը ֆիլտրեր ու ճաշակով, իրոք ճաշակով ֆիլտրեր, կրկին գույներ, կոնտրաստ, dehaze, տաքությունը իր գույնային խտությունը եւ այլն։ Ստեղի grain-ը ամենալավն է, այդ երբ որ այսպես կետիկները ավելանում, ստեղի grain-ը դուք կարող եք ամեն ինչը grain-ի փոխել, փոփոխել ու սարքել ձեր ուզած ձևով։ Ստեղ սեղմում ենք plus-ի վրա ու բոլոր այն tool-երը, որոնք որ գրված է անվճարեն, ես ավելացնում եմ ինձ մոտ։ Ստեղ լիքը բան կա բզբզալու, բացահայտելու, բայց միանգամից ասեմ, թե ինչի եմ ես այս ծրագիրը շատ սիրում։ Ստեղ կա HSL, որը թույլ է տալիս բոլոր գույների հետ առանձին աշխատել։ Բացի գույնը փոխելուց, գույնի խտությունը կարող փոխել, գույնի բացությունը եւ գույնի երանգը։ Սենց նկարից մոտավոր կարելի է ստանալ այս սենց նկար։ Դա շատ կրուտ է, դա։ Դե ինչ կիսվեցի ձեզ այդ 10 application-ներով, կոմենտներում գրեք, թե որ application-ը ձեր համար նոր ու ամենահետաքրքիրը, իսկ հիմա միջև վիդեոն ավարտվելը սպասված բոնուսը։ 11-րդ բոնուս բոմբ application-ը կոչվում է Zello։ Ինձ թվում է բոլորը գիտեք ռացիան ինչ է, այդ որ sense կարողանում են հեռավորության վրա խոսալ առանց ինտերնետ, առանց բանի, sense պրիոմ ընդդրվում է միանգամից Zello-ն հեռախոսի ռացիա է։ Ինքը աշխատում է հենց նենց, ոնց աշխատում է ռացիա։ Դուք քաշում եք Zello, գրանցվում եք կամ login եք լինում, ավելացնում եք նոր channel, որտեղ կարող եք ավելացնել այլ մարդկանց, կարող եք այդ channel-ի վրա դնել գաղտնաբար, որպեսզի ուրիշ մարդիկ չկարողանան այդտեղ մտնել։ Մտնում եք channel, սխում եք այս կնոպկայի վրա
ու խոսում եք ու բոլոր այն մարդիկ, ովքեր կան այդ channel-ում, հենց այդ պահին իրանք ստանում են այդ հաղորդագրությունը, իրանց հեռախոսը կարադրված լինի մի ուրիշ տեղ ու ձեր ձենը ընդդեղից գա։ Այսինքն ձեզ ընդհանրապես պետք է Wi-Fi ու դուք ստեղից Ամերիկա կարող եք միացած Hey-o ասել ու իրանք ընդդեղ միանգամից լսեն, ստեղ կա նաև chat, որտեղ կարող եք որպես voice message լսել բոլոր ուղարկվածները, եթե ինչ-որ մի բան բաց եք թողել սենյակում chat կրել եւ այլն։ Բայց քուշ եղեք մի քիչ վախենալու այն, երբ որ դու տանը մենակ լողանում ես, մեկ էլ ինչ-որ sense ցենակալ է շուշան։ Դե ինչ, այսքան էր իմ վիդեոն, հուսամ հավանեցիք, եթե հավանեցիք դրեք լայք, եթե ձեզ դուր է գալիս այսպիսի վիդեոներ, բաժարթագրվեք ալիքին սեղմեք զանգակը, մի մոռացեք ինձ հետևել Instagram-ում, ընդեղ թույն ֆոտոներ կան շատ։ Բայ։ Հրախոսս։ Ինչ լավ է միշտ վիդեոն չջարդվեց էկրանը։